Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, հոգևոր թեմայով շատ հետաքրքիր լայվ եմ ուզում այսօր անեմ։ Ուրեմն ինչպես գիտեք, մի հատ կյանքից օրինակ բերեմ, այսօր Թեքսաս նահանգում ահավոր ցուրտ է եւ այնտեղ մոտավորապես 70 հոգի արդեն մարդ է մահացել 1-2 օրում, եթե ոչ ավել, եւ 120 սանտիմետր ձյուն է դրել ամենտեղ, միլիոնավոր մարդիկ չունեն հոսանք, չունեն գազ, չունեն ջուր, որ տեսնեք ինչպես են ամերիկացիները մոմեր դնում, վրան կաստրուլ դնում եւ ձուն հալում, որպեսզի գոնե ջուր ունենան, ուղղակի կխղճակ։ Ասենք մենք հայերս տենց օրեր էլի տեսել ենք ինչ որտեղ պատրաստ ենք, բայց ամերիկացին պատրաստ չի նման օրինակ փորձությունների։ Եվ մա շատ ահավոր վիճակ է Թեքսասում, եւ շատերն են հարց տալի, ասում են, որ գազի, նավթի տեղ է Թեքսաս նահանգը։ Ինչի պիտի իրանց հետ տենց բան լիներ, որ անք առանց գազի, առանց լույսի մնան։ Այստեղ ոչ թե ռեսուրսներն են խնդիրը, այլ խնդիրը պատրաստվածության մեջ է։ Նրանք պարզապես պատրաստ չէին այդպիսի սառնամանիքի, հակառակը նրանք տաք եղանակի էին պատրաստ եւ ամեն իրանց ռեսուրսներն ու ծրագրերը ներդրված էին, որպեսզի տաք եղանակների դեմ, շոքի դեմ պայքարեն, այլ ոչ թե ցրտի։ Այսինքն այն պատրաստվածությունը, որ իրանք ունեն, իրանց ընդհանրապես պետք չի գալիս այսօր այս տեսակ փորձության մեջ։ Ինչի համար բերեցի այս օրինակը, որովհետև շատ կարևոր է, որ մենք էլ հասկանանք մեր հոգևոր եղանակը, թե մենք արդյոք պատրաստ ենք այն փորձություններին, որ մեր առաջ գալիս են, մենք ունենք բոլոր նախադրյալները, որ կարողանանք դիմանանք եւ գոյատևենք եւ ապրենք, թե մեր ունեցած ռեսուրսները մեզ տանելու են, պատրաստվածությունը մեզ տանելու է դեպի մահ։ Շատ կարևոր է, որ մենք քննարկենք դա մեր հոգևոր եղանակը, շատ կարևոր է։ Գիտեք, մարդիկ կան, ուրեմն մարդիկ կան, որ մտածում են իրենց գործերով իրենք արդարացված են։ Ես շատ մարդիկ եմ այդպես հանդիպում, որոնք իրանց գործերի վրա են հույս դրել։ Եվ միշտ քննադատում են, հատկապես ինձ, որ ես գլուխս չեմ ծածկում Աստծո խոսքը խոսալուց, որ չգիտեմ, ինչ որ բաներ չեն կան, կամ կին եմ, չպետք է քարոզեմ, օրենքը այդպես է ասում։ Եվ այլ տարբեր օրենքների մասին է խոսքը, որ միշտ ուզում են բերեն ու ինձ ասենք մեղավոր հանեն։ Ու ոչ միայն ինձ, ես ին վրա եմ օրինակ բերում, եւ ես իմից եմ տեղյակ, բայց ես համոզված եմ, որ շատերի, ասենք եկեղեցում նայում, ասում են գլուխը չխոնարեցիր կամ գլխից շոտ չքաշեցիր, սա չարեցիր, նա չարեցիր եւ օրենքներ են փաթաթում, որով փորձում են արդարանան։ Եվ մարդիկ կան, որ կարծում են իրենք իրենց գործերով պիտի փրկվեն։ Մարդիկ կան, որ Աստծուն ընդհանրապես չեն ճանաչում, չեն ուզում ճանաչեն եւ կարծում են, որ թե բարեգործություններ արեցին, տարբեր ինչ որ լավ գործեր արեցին, իրանք դրանով փրկված են։ Ոչ, դրանով ընդամենը նրանք մարդկանց մոտ լավ անուն կթողեն, բայց դա չի նշանակում, որ նրանք դրանով կփրկվեն եւ Աստված դա հավանություն է տալիս կամ դա ուրեմն նրան հաճելի է այդ ամենը։ Մեր լավ գործերը նրան իհարկե հաճելի են, բայց սրտի դիրքը շատ ավելի կարեւոր է։ Դրա համար կարեւոր է, որ մենք քննենք մեր հոգեվոր եղանակը այսօր։ Ուրեմն որտեղից է գալիս սխալը։ Ուրեմն ասեմ, որ գալիս է Ադամից, նայեք ինչքան հեռվից է գալիս այս խնդիրը։ Ադամը ինքը, երբ որ մեղք գործեց Աստծո դեմ եւ կերավ արգելված պտուղը գիտության, իդեպ գիտություն, հա, այդ ուրեմն միրգը նրանց է տեր տալի գիտություն, այսինքն մենք ունենք այսօր գիտություն, գիտական զարգացածություն, տեխնոլոգիաներ եւ այլն, դա դրա հետևանքն է, որ մենք կերել ենք այդ գիտության, ասպես ասած, արգելված պտուղը։ Բայց գիտությունը ինքը կերավ ինչի համար, ինչն էր իր մոտիվացիան, իր մոտիվացիան, ուրեմն չարությունը չէր, ինքը չէր ուզում չար բան աներ Աստծո դեմ, պարզապես ինքը ուզում էր անկախ լիներ Աստծուց, դրա համար ինքը կերավ այդ պտուղը։ Եվ ահա այդ մեղքը Ադամից սերնդեսերուն փոխանցվել է նաև մեզ, որ մենք մարդիկ փորձում ենք մենք ինքներս մեզ արդարացնենք եւ անկախ ապրենք Աստծուց։ Մենք փորձում ենք ստեղծենք մեր կառավարությունը, մեր համակարգները, մեր օրենքները եւ կարծում ենք, որ դրանով մենք հաճելի ենք դառնում Աստծուն, դրանով մենք անկախ կարողանում ենք ապրել եւ այսօր այս կոտրված աշխարհը որ կա, այս պատերազմները, չարության մեջ լցված այս մեղքերի մեջ լցված աշխարհը հենց այդ
ինքնուրույնության հետևանքն է, որ այս աշխարհը չի աշխատում այնպես, որ կոտրված է, որովհետև չի աշխատում այնպես, ինչպես Աստված է այն կառուցել։ Էդի մեր այդ ինքնուրույնության այդ մեր մեղքի ուրեմն հետևանքն է։ Եվ մենք բոլորս էլ փորձում ենք, շատ մարդիկ հիմա երբ որ չեն հասկանում ճշմարտությունը, ուրեմն փորձում են իրենց արդարացնել օրենքներով փորձում են իրենց արդարացնել։ Բայց Աստված անիծում է մարմնի գործերը, որովհետև ինչ որ մենք անում ենք մեր մարմնով, վատ գործեր, լավ գործեր, մեր արդարացնելու գործեր, չէ՞ որ դա էլ գոռոզություն է, դա ամբարտավանություն է, երբ որ մենք կարծում ենք, որ մենք Աստծո կարիքը չունենք, մենք մեզանով մեզ կարդարացնենք, դա էլ գոռոզություն է, դա նույնպես մարմնի գործեր է, եւ Աստվածաշունչը հենց այդպես էլ անվանում է Եվ ասում է, որ դրանք մարմնի գործեր են։ Եբրայեցիներ, ուրեմն 6:1-ի մեջ, նայեք ինչ է ասում դրա մասին։ Գրեք ձեր մոտ, հետո կարդաք։ Ուստի Քրիստոսի մասին եղած նախագիտելիքները թողնելով, գանք չափահասներին սահմանված ուսուցմանը, առանց վերստին հիմք դնելու մեռած գործերից ապաշխարելու դեպի Աստծո հավատի։ Այսինքն հավատքն է կարևոր, ոչ թե մեռած գործերով, ուրեմն արդարացված կարծեցյալ արդարացված լինելը, եւ հայտնություն է ստե, որ մենք պիտի ապաշխարենք այդ գործերից, որ ինձ համար համենայնպես հայտնություն էր։ Երեմիա 17:5-ի մեջ է ասում է. Հետ գնանք։ Երեմիա, մի րոպե, 17:5-ի մեջ։ Այսպես է ասում Տերը, թող անիծյալ լինի այն մարդը, որ իր հույսը կդնի մարդու վրա, հենց թեկուզ ինքն իր վրա կամ ուրիշ մարդու վրա, ապավինելով նրա մարմնին եւ բասկին, իսկ նրա սիրտը կապստամբի տիրոջ դեմ։ Ուրեմն տեսեք, Աստվածաշունչը հստակ ասում է, որ մարմնի գործերով շարժվողները անիծյալ են Աստծո առաջ։ Նրանք իրենց վրա վերցնում են անեծքը։ Հիմա շատ մարդիկ ասում են, ես այսքան լավ գործեր եմ անում, այսքան լավ բաներ եմ անում, ինչի է իմ մոտ ամեն ինչ sense թարս գնում, որովհետև դրանք գործեր են, որով մարդը փորձում է ինքն իրեն արդարացնել, դրա համար չորանում են իրեն հասած օրհնությունները, եւ նա իր վրա վերցնում է անեծքը, քանի որ ամբարտավանում է Աստծո առաջ եւ կարծում է, որ ինքը արժանի է իր գործերով, ոչ թե Աստծո շնորհքով, այլ իր սեփական գործերով ինքը կարող է արդարանալ։ Եվ տեսեք հետաքրքիրը վերջի խոսքը, որ ասում է եւ նրա սիրտը կապստամբի տիրոջ առաջ, այն մարդիկ ում սրտերը որ ապստամբել են տիրոջ առաջ, նրանք անիծյալ են լինելու։ Գիտեք ինչի համար են իրանք այդպես անում, որովհետեւ իրենք իրենց վրա վստահ են, իրենք կարծում են, որ իրանք իրանցով կարան արդարացված լինեն իրանց գործերով, եւ երկրորդ իրենց բարձր են դնում Աստծուց եւ Աստծո շնորհքը չեն համարում բավարար։ Հիմա նայենք ավելի կոնկրետ ինչ է այսօր անում աշխարհը, որն է կրոնավորությունը եւ որն է հավատքը։ Կրոնավորության մեջ շեշտը դրվում է վարդապետության վրա։ Օրենք, ճիշտ է, սենցա, նենցա, այդի վարդապետությունն է, դա չոր գիր է, որի մեջ հոգի չկա։ Իսկ հավատքի մեջ, իսկական հավատքի մեջ հայտնություն կա, հայտնություն, այսինքն երբ որ մարդը կարդում է ինքը անմիջապես հասկանում է կամ Աստված իրան բացում է, թե դա ինչ է նշանակում, իր կյանքի վրա դա ինչ է նշանակում։ Ուրեմն կրոնավորությունը դնում է վարդապետության վրա, հավատքը դնում է հայտնության վրա, որը Սուրբ Հոգուց է։ Կրոնավորությունը շեշտը դնում է գիտական կրթության վրա, կրթես, ամեն ինչը կրթության հետ է կապում։ Իսկ հավատքի մեջ ամենակարևոր շեշտադրությունը բնավորության կերտումն է, այսինքն մարդու սիրտը, սրտի դիրքը, նրա ցանկությունները, նրա մտքերը ինչպիսին են, դա է շատ կարևոր, ոչ թե գիրը, ոչ թե կրթությունը, որ պիտի կարդաս ու զուբրի տանես ու անգիր սովորես։ Կրոնավորությունը շեշտը դնում է ծրագրվածի վրա, այսինքն ըստ ծրագրի պիտի շարժվեն։ Եվ եթե հանկարծ Սուրբ Հոգին փորձում է միջամտի եւ շեղի, իրանք չեն ընդունում, ոչ են ասում եւ ասում են, չէ, մենք ծրագրված սենց պիտի անենք, սա է մեր ռիտուալը, ռիտուալական է լրիվ կրոնավորությունը։ Իսկ ահա հավատքը դա Սուրբ Հոգու առաջնորդության վրա է հիմնված, ինչպես որ կառաջնորդի Սուրբ Հոգին։ Մենք պիտի միշտ մեր հույսներս դնենք դրա վրա։ Օրինակ, ես շատ
եղել, որ հիմնականում երբ որ ես այս լայվերը անում եմ, ես նախորոք չեմ պատրաստվում։ Բացարձակ ես առավոտյան արթնանում եմ, մի հատ կարճ աղոթք եմ անում, որ Աստվածին ինձ առաջնորդի այսօր, ինչի մասին ես դու ուզում խոսես մարդկանց հետ։ Եվ պատկերացրեք, որ ինքը ինձ հուշում է։ Ինքը, ասենք ես ինչու բան կկարդամ, կամ ինչ միտք կգա իմ մեջ, ես կսկսեմ դրա մասին ուսումնասիրություններ պատրաստվել եւ հետո գալ այս լայվերը անել։ Ես երբեք չեմ ծրագրում նախորոք, իմ ամբողջովին առաջնորդությունն է Սուրբ Հոգու միջոցով։ Եվ եղել է պահեր, որ ես ասենք մտածել եմ ինչ-որ ուրիշ բան խոսեմ եւ հանկարծ վիդեոյի ընթացքում իմ լրիվ թեման փոխվել է։ Եղել է այդպես դեպքեր, դուք նկատած կլինեք երևի։ Մի անգամ ես պարզ հիշում եմ նարկոմաններին վերաբերող թեմա էր։ Ես ընդհանրապես ուրիշ բան էի պատրաստվում խոսեի, բայց հանկարծ ինձ իմ մեջ առաջնորդություն զգացի խոսել թմրամոլության մասին, եւ որ նրանք հույս ունեն, որ նրանք Աստված նրանց սիրում է, եւ տարբեր այլ ուրեմն Աստծո սիրո մասին, հենց այդ մարդկանց ու հենց նշեցի թմրամոլների մասին։ Եվ պատկերացրեք, երբ որ ես անջատեցի վիդեոն, ես սկսեցի հարց տալ, իսկ ինչի ես խոսեցի այդ թեմայով։ Ինչի համար էր դա կարևոր եւ ասեցի Աստված ինձ ցույց տուր ինձ։ Ինչի համար է սա կարևոր, որ ես վստահ լինեմ, որ առաջնորդությունը քեզնից էր։ Ու անցավ մի քանի ժամ ու ինձ սկսեցին զանգեր գալ տարբեր երկրի ծայրերից, տարբեր համայնքներից, ծնողներ, թմրամոլներ իրենք էին ինձ զանգում կամ նրանց ծնողներն էին ինձ զանգում, որպես ես նրանց համար աղոթեմ, որպես նրանց սովորեցնեմ ինչպես իրենք իրենց զավակների համար աղոթեն։ Այսինքն Աստված գիտեր ով է լինելու ինձ լսողները։ Նա հիմա բոլորիդ գիտի։ Սուրբ Հոգին հիմա բոլորիդ մտքերը կարդում է, որովհետև Հոգին մեկ է մեր բոլորի մեջ։ Եվ նա բոլորիդ հարցերը գիտի։ Ինձ գիտեք ինչքան մարդ են ասել, որ գիտես ես քո վիդեոներով ստանում եմ իմ բոլոր հարցերի պատասխանները։ Ինչու է այդպես։ Երբևիցե հարց տվել եք, որովհետև Հոգին բոլորիս մեջ մեկ է եւ Հոգին գիտի դու ինչ հարցեր ունես։ Եվ նա քեզ իմ վիդեոյի միջոցով, ուրիշ մեկի քարոզի միջոցով, ինչ որ գրքի միջոցով, ինչ որ կինոյի միջոցով կտա քո հարցերի պատասխանները, որովհետև նա գիտի քեզ ինչ է պետք եւ նա դա քեզ անպայման կտա քո հարցի պատասխանը։ Եվ առաջնորդությունը Սուրբ Հոգու սրանով է կարևոր, որ մենք հնարավորություն ենք տալիս, մենք դռներ ենք բացում, որպեսզի Աստված մեր միջոցով գործի։ Այս կրոնավորությունը հիմնականում ծրագրված ռիտուալային ինչ որ ծրագրեր են կատարվում։ Կրոնավորությունը խոսքը դնում է պերճախոսության վրա։ Ինչքան գեղեցիկ դու կարող ես խոսել, ինչպես գրական դու կարող ես խոսել, ինչպեսի կարող ես ծանր քո խոսքը մատուցել։ Իսկ հավատքը իր ուրեմն շեշտը դնում է գերբնական զորության վրա։ Ես շատ ուրեմն քարոզներ եմ լսել, երբ որ մարդիկ շատ հասարակ խոսք ունեն։ Ես իմ խոսքը երբեք պերճախոսություն չի, իմ խոսքը շատ հասարակ խոսք է։ Ես ձեզ հետ այնպես եմ խոսում, ինչպես ասենք ես կխոսեմ քրոջ հետ, կամ մամայիս հետ, կամ պապայիս հետ, կամ եղբորս հետ։ Շատ հանգիստ ու հասարակ խոսք է։ Պերճախոսություն չի, ծանր, երկար, ճոխ բառերով համեմված չի, բայց իմ խոսքի միջոցով շատ մարդկանց մոտ կարան լինեն ուրեմն փոփոխություններ, ինչու, որովհետև խոսքի մեջ չի ուրեմն զորությունը, այլ այդ խոսքի միջոցով Աստծո գործողության մեջ է գերբնական զորությունը։ Եվ երբ որ դու խոսքը հույսը չես դնում քո պերճախոսության վրա, այլ հույսը դնում ես, որ Աստված այդ խոսքի միջոցով կօգտագործի եւ կգա կհպվի լսողների սրտերին եւ ինչ որ մի բան նրանց մեջ կփոխվի, այստեղ արդեն գործում է գերբնականը, ոչ թե մարդկայինը, որտեղ պերճախոսությունը դա մարդկային է, գերբնական զորություն արձակված դա Աստծուց է։ Ուրեմն հավատքը դա գերբնական զորության վրա է շեշտը դնում, իսկ կրոնավորությունը պերճախոսության։ Կրոնավորությունը իր շեշտը դնում է օրենքների վրա, օրենք պահելու վրա, օրենքը ճիշտ պետք է բոլոր, բայց գիտեք ինչն է հարցը, որ շատ կրոնավորների կյանքում ես նայեք էլի եմ ասում, միայն կրոնավորներ նկատի չունեմ առաքելական, այն սխալ չհասկանաք, կրոնավոր ավետարանչականներ էլ կան, կրոնավոր կաթոլիկներ էլ կան, կրոնավոր տարբեր տեսակի քրիստոնեական ճյուղավորումների մեջ կան, կրոնավորությունը դա ուղղություն է։ Ինչ որ արդեն ասեցի, հա, վարդապետություն, գիտական կրթություն, ծրագրավորված պերճախոսություն, օրենք, պատճառաբանություն, դա է կրոնը, որ կարելի է ամենտեղ, նույնիսկ ավետարանչականում, նույնիսկ կաթողիկների մեջ, նույնիսկ ուղղափառում, առաքելական ամենտեղ կարա լինի։
Եվ հավատք կարա լինի էլի ամենտեղ։ Էլի ամենտեղ մաքուր հավատք կարաս գտնես։ Եվ կան այդպիսի ծառայողներ։ Ուրեմն կան կրոնավորությունը շեշտը դնում է օրենքների վրա, որ օրենք պիտի պահվի, դիսցիպլինա պիտի լինի, սա դիսցիպլինան լավ բան է, Աստվածաշունչը ասում է, բայց միայն դրա վրա շեշտ դնել դա արդեն կրոնավորություն է։ Իսկ հավատքը շեշտը դնում է սիրո վրա։ Սիրով պիտի արմին չարվի, նույնիսկ եթե ինչ-որ մի բան պետք է ասես, որ անեն, պետք է դա անես սիրով, Պողոս առաքյալ ասում է, հույս հավատ և սեր և սրանցից ամենագերագույնը սերն է, որովհետև առանց սիրո մարդու գործերը մեռած են, ինչքան էլ որ ցանկանան մարդիկ լավ օրենք պահեն, լավ ռիտուալներ պահեն, լավ գիտելիք ունենան, եթե իրանց սրտի մեջ սեր չկա, նրանց գործերը մեռած են, իսկ մենք արդեն կարդացինք, որ մեռած գործերի հետևանքը դա անեծքն է և նրանք հաճելի չեն Աստծուն, ես հիմա խոսքներ կկարդամ Եվ նաև կրոնավորությունը շեշտը դնում է պատճառաբանության վրա, իսկ հավատքը դնում է հավատքի վրա, իսկական հավատքը։ Ուրեմն պատճառաբանություն, այսինքն շատ մարդիկ կան, որ իբրև թե հավատացյալ են, բայց անդադ պատճառներ ունեն, ինչի չի կարելի այս բանն անել, ինչի այս բանը տեղի չի ունենում։ Եվ շատ հաճախ կլսեք, որ մարդիկ ասում են, դու այսքան դժբախտության մեջ ես, որտեվ պատժվում ես։ Ամեն ինչին իրանք պատճառաբանություն ունեն, բայց սեր չունեն։ Նայեք, եւ դա է տարբերությունը եւ հավատքի մեջ հակառակ ամեն ինչ հավատքի վրա է։ Դու կարաս ունես տարբեր պատճառներ, որ դա ինչի չպետք է լինի, բայց եթե ունես հավատք, դա անպայման կլինի եւ սա է իսկական այն հարթակը, որտեղ գործում է Սուրբ Հոգին։ Այսինքն հիվանդությունը թեկուզ շատերը կարան պատճառաբանեն ու ասեն ինքը չի բուժ, որովհետև Աստված դրանով իրան մաքրում է, Աստված դրանով իրան փորձության է ենթարկում։ Դրանք պատճառաբանություններ են, որոնք չեն ճանաչում, այս մարդիկ չեն ճանաչում Աստծուն, չեն ճանաչում Աստծո բնույթը, դրա համար էլ իրանք պատճառաբանում են այդպես։ Իսկ իսկական հավատքը գործում է Սուրբ Հոգու միջոցով եւ ինչքան էլ վատ լինի մարդու դրությունը, եթե նա հիվանդ է թեկուզ, եթե հավատք ունի, այնտեղ հրաշքներ են կատարվում։ Եվ դրա համար ես ասում եմ, որ կրոնավորությունը խլում է Սուրբ Հոգու ներկայության բոլոր հնարավորությունները, Սուրբ Հոգու ազատ գործունեության հնարավորությունը եւ հրաշքներ կատարելու հնարավորությունը եւ դառնում է չոր գիր եւ դրա համար դառնում է ձանձրալի եւ դրա համար լինում է ծանր պահելը Եվ դրանով մարդիկ գայթակղվում եւ հեռու են մնում Աստծուց։ Շատ մարդիկ ինձ ասում են Քրիստիկ ջան, ես քեզ առաջին անգամ որ տեսա, որ դու քսվում ես, հագնվում ես գեղեցիկ, ես հավատացյալ մարդու մասին լրիվ այլ գաղափար կազմեցի։ Որտեւ կարծում եմ, թե հավատացյալ ես, ուրեմն պետք է ոչ քսվես, ոչ մաս սարքես, ոչ մազ ներկես, ոչ հագնվես, ոչ մի բան չանես, դա ձանձրալի ու դառը կյանք։ Եվ սա գայթակղեցնում է մարդկանց, որ նրանք չեն փնտրում Աստծուն։ Եվ դա շատ վատ է, որ դա այդպես է լինում եւ մարդիկ չեն փնտրում Աստծուն։ Հակառակը ձեր վարմունքով այնպես խոնար եղեք եւ հագնվեք եւ սարքեք ձեզ եւ հիգիենայով զբաղվեք եւ այլն։ Միևնույն ժամանակ եղեք խոնար, մի եղեք գայթակղեցնող եւ հակառակը եղեք մարդկանց գայթակղեցնող դեպի Աստծուն, որպես նրանք ձեզ տեսնելով ասեն ես էլ եմ ուզում այդպես հավատացյալ լինեմ, ես էլ եմ ուզում այդպիսին լինեմ, ես ձեզանով այնքան հավատքի մեջ հաստատուն եղեք, այնքան վստահ եղեք, որ բոլորը ձեր վստահությունը, ձեր քաջություն ունենալու համար ուզենան գան հավատքի, որպես նրանք ձեր օրինակով ուզենան Աստծուն ճանաչեն։ Այդպիսին եղեք։ Դրա համար շատ կարևոր է, որպես մենք չգայթակղեցնենք հակառակի մեջ։ Գաղաթացիներ 3:10, մի րոպե տեսնեմ որտեղ է։ 3:1-14-ի մեջ կարդում ենք։ Մի րոպե։ Ուրեմն գաղաթացիները։ Հա, այսա։ Ուրեմն ասում է, ով անմիտ գաղաթացիներ։ Այս գաղաթացիների տակ կարող ենք հասկանանք նաև անմիտ հայեր, հա, մենք էլ կարանք լինենք, ես գաղաթացիների օրի, որ գիրը ավելին ենք դնում, քան հավատքը։ Ասում է, ով անմիտ հայեր, ով հրապուրես ձեզ, որոնց աչքերի առաջ Հիսուս Քրիստոսի նկարագրվեց խաչը ելած, այսինքն տառապող, տառապյալ, օրենքի տակ, այսինքն այդ խաչը նայեք ոչ թե որպես փրկություն, որպես ցնծություն, այլ նայեք որպես տառապանք, հա, որ վայ, եթե սենց է, ուրեմն ինչքան ձանձրալի ու վատ կյանք այն սպասում, եթե ես խաչին հետևեմ կամ Հիսուսին հետևեմ։
Ասում է, այս բանն եմ միայն ուզում իմանալ ձեզանից, օրենքի գործերով եք հոգին ընդունեցիք, թե հավատի քարոզչությամբ, անչափ անմիտ եք, սկսեցիք հոգով, իսկ հիմա մարմնով եք վերջացնում։ Այսինքն հոգու առաջնորդությունը ունեիք, հիմա ուզում եք ձեր մարմնի գործերով արդարանաք, եթե դուք ճիշտը գիտեք, ասում է, ինչի եք գնում սխալի հետևից, դա է ասում, ուրեմն Պողոսը։ Եվ այդքան փորձությունները իզուր անցան ձեր գլխով, անշուշտ իզուր էին, իսկ այդ նա, որ հոգին բաշխեց ձեզ եւ զորությունները գործեց ձեր մեջ, օրենքի գործերով էր, թե հավատքի քարոզչությամբ։ Այսպես Աբրահամը հավատաց Աստծուն եւ ահա նրան համարվեց որպես արդարություն։ Գիտեք արդյոք, որ Աբրահամի որդիները նրանք են, որոնք այդ հավատքից են։ Հավատքից, այսինքն այդ հավատք ունեն, չէ՞ որ ասում Աբրահամը հավատաց Աստծուն, ընդամենը հավատաց, ոչ գործեր արեց, ոչ մի բան չի նշում Աստված, ընդամենը հավատաց Աստծուն, եւ ասում նրա որդիները այդ հավատքից են։ Սուրբ Գիրքը կանխատեսում էր, թե Աստված հեթանոսների հավատով է արդարացնելու, նախապես խոստացավ Աբրահամին, թե բոլոր ազգերը քեզանով են օրհնվելու։ Այսպես ուրեմն նրանք, որ հավատից են, օրհնվում են հավատացյալ Աբրահամի հետ։ Նրանք, որ օրենքի գործողություններն են, ուշադիր եղեք, անեծքի տակ են, քանզի գրված է, թե էլի ուշադիր եղեք, անիծյալ է ամեն մարդ, ով օրենքի գրքերում եղած բոլոր գրվածները չի պահում եւ չի գործում։ Իսկ մենք արդեն գիտենք, որ մարդու բնույթը այնպիսին է, որ նա չի կարող բոլոր օրենքները պահի։ Սրտով, հոգով իր ցանկությունների մեջ պարտադիր պիտի մեղքեր գործի։ Ուրեմն դրանով արդեն ինքն գնում է անեծքի տակ, քանի որ իր հույսը օրենքի մեջ է, որ օրենքով ոչ ոք չի արդարանա Աստծո առաջ, ով որ քաջ հայտնի է, որովհետեւ արդարը ասում է, հավատով ես ապրելու։ Սա շատ կարևոր է, գաղափարների 3 անպայման կարդացեք, շատ հետաքրքիր է, ու շատ բան կհասկանաք։ Եվ ասում է, իսկ օրենքը հավատքից չէ, բայց ով կատարի այն, նրանով էլ կապրի։ Քրիստոսը մեզ վերստին գնեց օրենքի անեծքից։ Ուշադիր նորից եմ կարդում։ Քրիստոսը մեզ վերստին գնեց օրենքի անեծքից, այսինքն օրենքը անեծք էր մեր համար դարձել։ Ուշադիր եղեք։ Եվ ասում է անեծք դառնալով մեզ համար, որովհետև գրված է, թե անիծյալ այն մարդը, որ կախված է փայտից։ Ինքը դարձավ այդ անեծքը։ Հիսուսը իր վրա վերցրեց այդ անեծքը։ Որովհետև Աբրահամի օրությունը Քրիստոս Հիսուսով գա հեթանոսների վրա եւ որպեսզի Սուրբ Հոգու խոստումը մենք ընդունենք հավատքով։ Ոչ թե գործերով, այլ հավատքով։ Մենք դրանով մտնում ենք շնորհքի տակ Հիսուսի։ Դրա համար մենք ասում ենք օրենքի դարաշրջանը ավարտվեց եւ սկսվեց շնորհքի դարաշրջանը։ Դրա համար մենք այնքան այսպես ասած բախտավոր ենք, այնքան հաջողակ ենք, որ մենք ապրում ենք շնորհքի դարաշրջանում, այլ ոչ թե օրենքի։ Եվ մեր մեղքերը Հիսուս Քրիստոսով են, որ ներվում են, մաքրվում են եւ մենք նրանով ենք միայն, նրա արյունով ենք միայն, որ արդարացված ենք, ոչ թե մեր գործերով։ Մեր գործերը մեզ միայն անեծքի տակ են դնում։ Դրա համար է շատ մարդիկ իրենց հենց այդպես անիծված չոր, անպտղաբեր են զգում։ Այն մարդիկ, ովքեր հավատքով մտածում են, որ հավատացյալ են, մտածում են, որ օրենք են պահում, բայց իրանց մոտ միայն գիրն է գործում, այլ ոչ թե Սուրբ Հոգին։ Դրա համար չկա այդ առատությունը, չկա այդ կանչվածությունը, այդ հայտնությունը, Սուրբ Հոգու առաջնորդությունը եւ իրանք իրանց այդպես ուրեմն անիծված են զգում։ Ինչի համար են նրանք հավատքով առաջնորդվում։ Նրանք ասում են, որ Աստծուց առանձին կարող են ապրել, նույն ադամական մեղքն է, ինքնուրույն էլ կարող են իրենց արդարացնել իրենց գործերով։ Եվ երկրորդ, որ նրանք ավելացնում են Աստծո խոսքին։ Աստծո խոսքը ասում է, որ միայն նրանով մենք պիտի փրկվենք, միայն նրա արյունով։ Եվ եթե մենք դրա կողքին դրենք նաև գործերը, ուրեմն մենք ասում ենք, Աստված դու լավ չգիտեիր, մենք քեզանից լավ գիտենք։ Այսինքն նրանք ասում են, որ Աստծո զոհաբերությունը բավարար չէ, պիտի նաև լինի օրենքը։ Եվ դա նստեմացնում է Քրիստոսի արյան գինը, որ վճարվել է մեզ համար, եւ որ Աստվածաշունչն ասում է նրա արյունով միայն մենք փրկվեցինք։ Սա գոռոզություն է, սա ամբարտավանություն է, սա Ադամի մեղքն է, որով ինքը անիծվեց։
Դրա համար հեռու մնացեք դրանից, շնորհքի տակ մտեք, անդադ խոնարհեցրեք ձեր անձերը եւ ասեք ես չեմ կարող ինքս, մենակովս չեմ կարող, ես կախված վիճակի մեջ եմ, քեզնից Աստվածի առաջնորդիր ինձ, եւ դրա համար դու պիտի միշտ Աստծուն դնես առաջ։ Նախ ապաշխարես քո այդ մեղքերից, որ դու կարծել ես, որ դու կարաս, եւ հետո գնաս Աստծո հետ ու ասես չեմ կարող, միայն քեզ հետ կարող եմ։ Եվ կունենաս այդ ժամանակ եւ Սուրբ Հոգու առաջնորդությունը եւ հայտնությունը եւ նրա ուրախությունը եւ նրա ցնծությունը սրտիդ մեջ ու չի զգացվի քո հավատքը որպես չոր ու ցամաք եւ քո հավատքը կապված չի լինի եկեղեցու չոր պատերից, կապված չի լինի ինչ որ առարկաներից, ինչ որ սնոտե հավատական ռիտուալներից, այլ դու կունենաս այդ առաջնորդությունը ու քո մեջ ամեն ինչ կկանաչի ու այնքան կփոփոխես ու գիտես ինչ այստեղ որ ասում եմ ես չի նշանակում որ ես ասում եմ կարակ հանգիստ մեղ գործեք, հանկարծ իմ բառերը սխալ չհասկանաք։ Եթե դուք ուզում եք արժանանաք Հիսուս Քրիստոսի հարսնացուն լինելուն, դուք պետք է լինեք այդպիսին։ Բայց դա դուք ձեզանով չեք կարող հասնել։ Հարցը այնտեղ է, որ մարդիկ չեն գիտակցում, իրանք իրանցով չեն կարող դրան հասնել։ Բայց երբ որ դուք մոտենաք Աստծուն եւ Աստծո մեջ լինեք եւ նա ձեր մեջ եւ ունենաք Սուրբ Հոգու առաջնորդությունը, ինքը ձեզ կդարձնի այդպիսին։ Այլևս այն ինչ որ ձեզ համար հաճելի էր թվում եւ աշխարհիկ էր, էլ հաճելի չի թվա, անկախ ձեզանից։ Գիտեք ինչքան մարդիկ են այդպես ծխախոտի մոլուցքից, ծխելու մոլուցքից բուժվել, թմրամնությունից բուժվել, իրանք իրանց ուժերով չեն կարողացել, բայց երբ որ տվել են ամեն ինչ Աստծուն եւ ուղղակի մոտեցել են Աստծուն, շնորհքն իրանց վրա են վերցրել, լինելով մեղավոր, Աստված է նրանց սրբել ու բարձրացրել եւ փոխել նրանց ներսից։ Եվ այդ օրենքով ինչ որ գրված է կլինի քո կյանքում, բայց ոչ թե քեզնով, այլ Աստծով, որտեղ մենք մեզանով չենք կարող դա անել։ Պարզապես չենք կարող։ Մենք մարդկային բնույթ ենք դրա համար։ Եվ դրանով է հենց մեծանում են զոհաբերությունը, որ մեզ համար արել է Հիսուս Քրիստոսը, եւ դրանով օրենքն էլ կգործի մեր կյանքում, բայց միայն Աստծով։ Այդ տրանսֆորմացիան ներքին, այդ մեծ փոփոխությունը միայն Սուրբ Հոգու ներկայությամբ է լինում։ Միայն, ոչ թե ռիտուալներով, ոչ թե գրով, ոչ թե օրենքների իմացությամբ, ոչ թե Աստվածաշնչի անգիր անելով, այլ Սուրբ Հոգու միջամտությամբ, առաջնորդությամբ։ Իսկ շատերը մենք չենք հասկանում եւ դրանով չհասկանալով մտնում ենք մեղքի տակ, օրենքի անեցքի տակ, անկախ մեր կամքից։ Կույսերի պատմությունը վառ օրինակն է դրա։ Իմիջիալոց այս խոսքերը որ վերաբերվում է, այս որ գաղաթացները կարդացինք, հա, ինչ ասում, ասում է դուք հոգով փրկվեցիք, խոսում է քրիստոնյաների մասին, չի խոսում անհավատների մասին։ Շատերը ասում են, որ չէ, դա վերաբերվում է, ոչ, խոսում է Աստծո մասին, որովհետև դու երբ որ հոգու հայտնությունը արդեն առել ես, հետո գնում ես մարմնական գործերի մեջ, ի՞նչ է նշանակում։ Դու ապստամբում ես Աստծո առաջ։ Որովհետև գիտես ճիշտը եւ գնում ես սխալի հետևից։ Քեզ տրված է հնարավորություն իմանաս ճիշտը, քանի որ դու հավատում ես արդեն Քրիստոսին, սա քրիստոնյաների մասին է։ Քրիստոնեական եկեղեցում կատարվելիք մեղքերի մասին է։ Ոչ թե անհավատների։ Եվ հիմա այստեղ մի խոսք էլ կա, որ կույսերի պատմությունը, երբ որ պատմում է Հիսուս Քրիստոսը, էլի վերաբերվում է հավատացյալներին։ Չի վերաբերվում ուրեմն անհավատներին եւ հավատացյալներին։ Հա, շատերը ասում են կույսերը կեսը ուրեմն անհավատներն են, կեսը հավատացյալներն են, եւ այն հավատացյալները Հիսուսի հետ մտնելու են հարսանիք, իսկ այն ով որ չի հավատում, նրանք չեն մտնելու։ Ճիշտ չէ դա քրիստոնյաների մասին է։ Այդ լամպերի պատմությունը 10 կույսերն էլ քրիստոնյաներ էին, 10-ն էլ։ Եվ նրանք պատրաստվում էին Փեսայի հարսանիքին, որտեղից գիտենք, որ նրանք հավատացյալներն են, որովհետև նրանք գիտեին Փեսայի հարսանիքի մասին, վրավիրված էին ու պիտի նրա հետ մտնեին այդտեղ, այսինքն քրիստոնյաներն էին, ոչ թե անհավատները։ Բայց ինչու 5-ը մտան 5-ը չէ, հարց կառաջանա ձեր մոտ, որովհետև նրանք չէին քննել իրենց հոգևոր եղանակը եւ չէին պատրաստվել ճիշտ ձևով։ Ոնց որ Թեքսասի մարդիկ, հա, Տեխաս նահանգի մարդիկ, պատրաստվել էին շոկ եղանակի, չգիտեին, որ ցուրտ է լինելու։ Բայց այն մարդիկ, ովքեր որ նաև սրտին էին պատրաստ, այսօր կգոյատևեն, իսկ այն մարդիկ, ով չէ, նրանք չեն գոյատևի։ Նույնը քրիստոնյաների մեջ է, դու պատրաստ պիտի լինես, իսկ ինչպես դու կարող ես պատրաստ լինել միայն Սուրբ Հոգու առաջնորդությամբ։ Եվ այդ լամպերը, որ ունեին այդ կույսերը, եւ պատմությունը չեք հիշում,
Փեսան ուշանում է մի քիչ եւ կույսերը քնում են, սпасելով փեսային, որ պիտի նրա հետ ներս մտնեն։ Նրանցից 5-ը իրենց հետ ուրեմն զապաս յուղ են վերցրածնում։ Մյուս 5-ը չէ, եւ նրանց լամպերները արդեն սկսում են մարել, երբ որ կանչ է գալիս, որ գիտեք, Քրիստոս ամենը փեսան գալիս է։ Եվ այն 5 կույսերը, որոնք զապաս յուղ ունեին, ավելացնում են, պատրաստվում են, շտկում են իրանց շորերը, որ դիմավորեն փեսային, իսկ այն մյուս 5-ը վախենում են, որ հանկարծ իրանց լամպը կհանգի։ Եւ ասում են, ձեր այդ յուղից մի քիչ մեզ կտակ։ Նրանք էլ ասում են, չէ, որ տանք կարող է մեզ չհերիքի։ Ուստի ժամանակ ունեք, գնացեք, վերցրեք, եւ մինչեւ նրանք գնում են վերստեն հետ են գալիս, փեսան գալիս է, դռները փակվում են։ Եկեք կարդանք, հա, այդ պահը։ Մի րոպե։ Գտնեմ, որ կարդամ, մի վարքյան։ Հա։ Եվ ասում է, երբ որ նրանք գնացին, որ գնեն, իմիջիանց կարդացեք Մատթեոս 25-ի մեջ է, 25-ի 1-ից մինչև 13-ը։ Ասում է, եւ երբ նրանք գնացին, որ գնեն, փեսան եկավ եւ ովքեր պատրաստ էին, նրա հետ հարսանիքի սրահ մտան ու դուռը փակվեց։ Հետո եկան մյուս կույսերը եւ ասացին. Տեր, բաց արա։ Այսինքն տեսեք էլի ինչով ենք իմանում քրիստոնյաներն են, որտեւ նրան Տեր են կոչում։ Okay։ Եվ ինչ է ասում պատասխանը լսեք Քրիստոսի, ինչ է ասում, նա պատասխան տվեց եւ ասաց. ճշմարիտ եմ ասում ձեզ, որ ձեզ չեմ ճանաչում։ Թեև իրանք իրան Տեր են ասում, Հիսուսը նրանց չի ճանաչում։ Եվ ասում է, արթուն կացեք, որովհետև չգիտեք ոչ օրը եւ ոչ էլ ժամը։ Ինչ է նշանակում արթուն կացեք։ Քննեք ձեր հոգեվոր եղանակը։ Դուք արդյոք օրենքով եք շարժվում, թե հավատքով։ Ինչպես է Հիսուսը մեզ ճանաչում Սուրբ Հոգով, այդ յուղը Սուրբ Հոգին է, որ մենք բոլորս պիտի ունենանք մեր մեջ ու առաջնորդվենք, որպեսզի պատրաստ լինենք, որպեսզի ինքը մեզ պատրաստի, ինքը մեզ ասի, որ ժամանակները մոտ են, պատրաստ եղեք, փեսան գալիս է։ Դրա համար մի եղեք այն հիմար կույսերի պես, որտեղ Աստվածաշունչն է այդպես նրանց անվանում, ասում է կային նրանց մեջ իմաստունները եւ հիմարները։ Մի եղեք հիմար կույսերի պես, մտածելով, որ դուք պատրաստ եք եւ հահավ ժամանակը գա ու հանկարծակի հասկանաք, որ դռները ձեր առաջ փակվել են եւ դուք արդարացված չեք եւ մասնակից չեք այդ հարսանիքին։ Եվ երբ որ կանչեք Տեր, ինքը ասի ես ձեզ չեմ ճանաչում։ Որովհետեւ ինքը ձեզ ճանաչում է Սուրբ Հոգու միջոցով։ Սուրբ Հոգով ենք, որ մենք առնչվում ենք Աստծո հետ։ Աստվածաշունչը ասում է, որ դուք պիտի Աստծո մոտ գնաք ճշմարտությամբ եւ հոգով։ Ճշմարտությունը դա Քրիստոսն է։ Աստվածաշունչը ինքը իրեն անվանում է ճշմարտություն, իսկ հոգին դա Սուրբ Հոգին է։ Սուրբ Հոգին ձեզ առաջնորդում է դեպի Հիսուս Քրիստոսը եւ նա ձեր ձեռքից բռնած մտնում է Հայր Աստծո մեջ։ Այլ ճանապարհ չկա։ Ճշմարտությունով եւ հոգով։ Դուք չեք կարող արգելել Սուրբ Դուք չեք կարող արգելել ձեր հոգու ներկայությունը, Սուրբ Հոգու ներկայությունը ձեր կյանք եւ մտածել, որ դուք փրկված եք Հիսուսով։ Որովհետև Սուրբ Հոգու ներկայությունը ձեր մեջ Հիսուս Քրիստոսի փրկությունը բերում։ Եվ նա է, որ ձեզ ուրեմն պատրաստում է, իսկ որ ժամանակները մոտ են, քննեք նշանները եւ կտեսնեք, որ այն իսկապես շատ մոտ է։ Ուրեմն մի եղեք հիմար կույսերի պես։ Հռոմեացիներ 8:8-ի մեջ ասում է. Նրանք, որ մարմնի իշխանության տակ են, չեն կարող հաճելի լինել Աստծուն։ Սա միայն մեղքերի մասին չէ։ Սա նաև մեր ամբարտավանության մեղքի մասին է, որ մենք մտածում ենք, որ մենք մեր ուժերով կարանք փրկվենք։ Եվ ինձ համար հայտնություն էր, որ մենք պիտի ապաշխարենք մեր մեռած գործերի համար։ Ինձ համար իրոք, ու երբ որ ես էսի մտածում ասում եմ, ինչ է նշանակում ապաշխարել մեռած գործերի համար, ես ինձ տեսա եկեղեցում նստած ու շատ հաճախ է դա եղել։ Առաքելական եկեղեցու երկար ու ձիգ պատերակների ժամանակ, որ քեսից շատը ես չեմ հասկանում ինչի մասին, հա։ Ինձ ուղղակի ձեռով ասում են կանգնի, կանգնում եմ, նստի, նստում եմ, այսինքն կարգադրություն եմ կատարում, ոչ թե Սուրբ Հոգուց եմ առաջնորդվում, ոչ թե Աստծո ներկայությունը զգում եմ, ոտքի եմ կանգնում, այլ ինձ ասում են կանգնի, կանգնում եմ, նստի, նստում եմ։
Եվ պատարակն էլ կեսից շատը չեմ հասկանում, հակառակը Facebook եմ բացում, նայում եմ ինչ կա չկա, հորանջում եմ կողքերս եմ նայում տնամ ում դատապարտեմ, տես ուսերը բաց է հակել էսի, հլը սրա կոշիկները նայի, են աղջիկի իշ չաղա, կամ հլը դրա կանգնած վիճակը նայի, դու կարծում եք հաճելի ենք մենք այդ ձև Աստծուն, կարանք այդ վիճակով մենք Աստծո ներկայության մեջ մտնենք, բայց տեսեք ասում ենք, ես պատարակների եմ մասնակցում, ես գիտես ինչ լավ գործեր եմ անում, ու հստակորեն այստեղ ասում են, նրանք հաճելի չեն Աստծուն, ովքեր որ մարմնի իշխանության տակ են, ովքեր որ թեկուզ եկեղեցում դատում են մյուսներին, համեմատում են, կարգավիճակների մեջ են դնում, լավ, միջին, ոչինչ լավ, տանելի, չտանելի, նախանձում են, ինչքան էլ ուզում է գլուխները փակեն, ինչքան էլ ուզում է փորձեն Աստծո մեջ դետիկ, իրանց մեջ մենք մարդ ենք, մենք չենք կարա դա մեզանից վանենք, բոլորս էլ ունենալու ենք այդ մտքերը, դրա համար ասում նրանք հաճելի չեն Աստծուն, դրա համար մենք պիտի ենք շնորհքի տակ, ոչ թե մեր գործերի մեջ, մեզ արդարացված համարենք, օրենքը մեզ չորացնում է հավատքի նկատմամբ, գրել եմ, որ չմոռանամ, այսինքն երբ որ հայտնություն ստանամ, արագ գրում եմ, որ չմոռանամ, օրենքը չորացնում է հավատքը, Սուրբ Հոգու ներկայությունը մեր մեջ, դարձնում է մեզ ռիտուալային, չկա հոգի այդ ռիտուալների մեջ, չկա, դրա համար ենք հորանջում, դրա համար ենք ձանձրանում, որովհետև իսկական երկրպագություն չի, իսկական երկրպագությունը գիտեք ինչ, երբ որ դուք Աստծո երկյուղացությունն եք զգում եք ոչ միայն ձեր մարմնով, ձեր խոսքերով, այլ նաև ձեր հոգով եք դուք երկրպագում Աստծուն, զգում եք իրան ներկայությունը, փառաբանում ենք իրան, չկա ցնծություն այդ տեսակ երկրպագության մեջ, չկա խաղաղություն, չկան գերբնականը, չկա հրաշքները, այդ ամեն ինչը ցամաքում է, երբ որ մենք մտնում ենք այդ ընդհանրապես մարմնի, այսպես ասած, գործերի մեջ, հա? Երբ որ մենք Հիսուսին օրենքով ենք փոխարինում, ով է, հիշում եք ինչ ասում գաղաթացիների մեջ, մի րոպե մի հատ կարդամ էլի, եթե չեմ փակե, ասում է, ով անմիտ գաղաթացիներ, ով հրապուրեց ձեզ, այսինքն կախարդեց ձեզ, ուշադիր եղեք, ով կախարդեց ձեզ ասում, հա, որոնց աչքերի առաջ Հիսուս Քրիստոսը նկարագրվեց խաչը ելած, այսինքն պարտականություն դարձավ ձեր համար, օրենք դարձավ ձեզ համար, ով արեց, հարց առաջանում, ով էր այդ կախարդողը, իհարկե Սատանան, որ մարդկանց աչքերին քող է քաշում եւ ասում օրենք, գիտեք ինչի, որտեւ օրենքով մենք սաղս դատապարտված ենք, որտեւ օրենքով մենք բոլորս բաժին ենք հասնում չարին։ Շնորհքով է որ մենք ազատագրված ենք։ Հիսուսի խաչով, Հիսուսի զոհաբերությամբ, Հիսուսի արյունով որ մենք ազատագրվում, փրկվում ենք եւ բնականաբար մեզ օրենքի տակ մտցնելով ինքը մեզ ասում է դու իմն ես։ Ու երբ որ մենք հավատում ենք, մենք ասում ենք հա, մենք քոնն ենք, Սատանա։ Դրա համար ասում է, ով ձեզ ասում է հրապուրեց, ով ասում է ձեր աչքերի առաջ Հիսուս Քրիստոսին նկարագրվեց որպես խաչը ելած, ասենք սենց սովորական ինչ-որ մի բան, օրենք։ Ու հետո խոսում է օրենքի մասին։ Մենք արդեն գիտենք, որ դա գալիս է Սատանայից, բացեք ձեր աչքերի վարագույրները, Տիրոջը ճանաչեք այնպիսին, ինչպիսին ինքը կա իր բնույթով, որպես փրկիչ մեր բոլորին, եւ միայն շնորհքով, ոչ թե մեր գործերով, ոչ թե օրենքներով, այլ շնորհքով նրա ողորմածության համար։ Եվ դրանով Սատանան մեզանից խլում է այն հրաշքները, որ մենք կարանք ունենանք, որովհետև օրենքի տակ մտնելով չկա Սուրբ Հոգու գործունեություն եւ հետեւաբար չկան բժշկություններ, չկան հրաշքներ, չկան մարդու կյանքի փոփոխություններ, թմրամոլությունից ազատագրություններ եւ այլն։ Կրոնը չի տալիս դա, որովհետև դա ընդհանրապես օրենք է ու գիր։ Չկա Սուրբ Հոգու ներկայություն։ Ուրեմն մենք պետքա մեր մեռած գործերից ապաշխարենք, աղոտ կանենք ու խնդրենք Տեր իմ ներիր, այս մեղքիս համար որ արել եմ, այս մեղքիս համար որ արել եմ, որ կարծել եմ ես իմ գործերով արդարացված եմ, որ կարծել եմ որ պատրակ գնալով ես քեզ հաճելի եմ, որ հորանջելով ձանձրույթով աղոտ կանող, նայեք ուրիշ բան էլ կա այստեղ շատ մարդիկ ինձ ասում են Քրիստինե ջան, ես որ փորձում եմ Աստվածաշունչ կարդամ հորանջում եմ կամ ուզում եմ աղոթեմ հորանջում եմ։ Ձեզ հանկարծ ված չզգաք սրա մեջ։ Դուք Աստծուն փնտրում եք, ուղակի հորանջելով ազատագրվում եք։ Այդ բացասականից որ կա ձեր մեջ, ված չզգաք, շարունակեք
Համառորեն շարունակեք եւ ձեր մոտ կանցնի ժամանակավոր է դա, որով չարը փորձում է ձեզ հետ պահի եւ աղոթքից եւ Աստվածաշունչ կարդալուց։ Խոսքը նրա մասին է, որ դուք իմիջայլոց եք աղոթում։ Եվ առանց Աստծո մեծությունը հասկանալու եք աղոթում։ Երբ որ Աստծո մոտ գնում եք որպես ջինի, հա, ինչ որ բան խնդրելու համար, լավ, մեկ-մեկ է շնորհակալություն եք հայտնում։ Բայց իսկապես չեք հասկանում ով է Աստված, չեք փառաբանում իրան, չեք գոհանում, չեք նկարագրում իրան, չեք ասում Աստված դու ինչքան հզոր ես։ Փառք ես, որ դու այդպիսին ես։ Այդ ամեն ինչը պիտի ասվի, այդ ամեն ինչը պիտի արվի։ Ուրեմն Սաղմոսներից 146-ը կարդանք։ Չէ։ Ներողություն։ Որն էր, չեմ հիշում։ Մոռացա, մի հատ լավ Սաղմոս է ձեզ գտել, որտեղ խոսում է, որ ես իմ գործերի վրա չպիտի դնեմ իմ հույսը։ Յոպե։ Մոռացա։ Ճիշտ չեմ նշել։ 146-ն էր կարծեմ, բայց էդի չի Աստծո փառքը։ Լավ, 146-ն եմ ասել, հետևենք առաջնորդությանը, հենց էդ էլ կարդալու եմ, որովհետև եթե էդ է բացվել իմ մոտ, որ իմ պատրաստածը չէր, ուրեմն պետքա տենց էլ առաջնորդվենք։ Կարդանք ամենակարող Աստծո փառքը ասում է։ 146 Սաղմոսն է իմ մոտ, կարող է ձեր մոտ 147-ը լինի, որտեղ այս գիրքը մի հատ Սաղմոս մեջտեղից հանել է, հիշում եք, չէ՞։ Օրնեցեք Տիրոջը, քանզի քաղցր են Սաղմոսները, հաճելի օրհնությունը մեր Աստծուն։ Տերը կառուցում է Երուսաղեմը եւ հավաքում է Իսրայելի ցրվածներին։ Մենք էլ ենք համարվում որդիները Աստծո։ Մենք արդեն այդ Աստծո զավակներ են կոչում։ Բժշկում է բեկյալ սրտերը եւ կապում է բոլոր վերքերը նրանց։ Նա հաշվում է աստղերի բազմությունը եւ կոչում է բոլոր նրանց անուններով։ Մեծ է մեր Տերը եւ մեծ է նրա զորությունը։ Նրա իմաստությունը սահման չունի։ Տերը ընդունում է հեզերին, այսինքն խոնարհներին, ովքեր Աստծո վրա են հույսը դնում, եւ միջև գետին խոնարհեցնում է ամբարտավաններին։ Եվ այս տողի համար պիտի կարդա եսի։ Նույնս կարդամ դրում։ Տերը ընդունում է հեզերին եւ միջև գետին խոնարեցնում է ամբարտավաններին։ Օրնեցեք, եթե հիմա չեք տեսնում դա թվացյալ ապահովություն է։ Սպասեք եւ կտեսնեք, եթե ոչ այս կյանքում, ապա երկնային անպայման կտեսնեք։ Օրնեցեք Տիրոջ գովաբանությամբ, Սաղմոս, լրիվ իմ խոսքերն ասում։ Ինչ հետաքրքիր է։ Օրնեցեք Տիրոջը գովաբանությամբ, Սաղմոս երգեցեք նրան օրհնությամբ։ Երկինքը նա պատեց ամպերով, երկրի համար պատրաստեց անձրևը իր, լեռներում խոտ աճեցրեց եւ բանջար մարդկանց կարիքների համար։ Նա ուտելիք է տալիս անասուններին եւ ագռավի ձագերին, որ դիմում են իրեն։ Տերը ձիոս զորությունը չէ, որ կամենում է, ոչ էլ հսկայի կազմվածք է հավանում, այլ Տերը իրենից երկյուղ կրողներին է հավանում եւ նրանց, որ իրենց հույսը դրել են իր ողորմածության վրա։ Ընկավ տեղը սաղ։ Ուրեմն այս տողի համար էի կարդում էսի։ Այլ Տերը իրենց երկյուղ կրողներին է հավանում եւ նրանց, որ իրենց հույսը դրել են իր ողորմածության վրա։ Դուք Սուրբ Հոգով առաջնորդվել ինչ նշանակում, որ դու ինքն ես քեզ ասում, որը կարդաս։ Հետաքրքիր է, որ լրիվ ուրիշ Սաղմոս է ձեզ պատրաստել, բայց ասես չէ, էսի պիտի կարդաս։ Ուզում եմ էլ գտնեմ կարդամ, բայց երբ չեմ գտնի հիմա։ Այդ մյուս անգամ կարդամ լավ։ Առակս ինչ կցուցանե, խոնարեցնենք մեր անձերը Աստծո առաջ եւ ասենք, որ մենք առանց իրա չենք կարող ոչինչ անել։ Ձեր օրը սկսեք Աստծով, վերջացրեք Աստծով եւ առաջինը փառաբանեք նրան, օրհնեք նրան, որ ինքը այդպիսին է եւ ավելի լավ ծրագրեր ունի ձեզ համար, քան դուք ձեր համար։ Եվ դուք դրանով կհամոզվեք, երբ որ քայլեք Աստծո հետ, զարմանալիորեն բաներ կկատարվեն ձեր կյանքում, որոնց մասին դուք նույնիսկ չեք մտածել։ Եվ դրանք կկատարվեն, քանզի Աստծո ծրագրերն են դրանք, եւ նրան դուք ձեր անձերը դարձրեք անոթներ, որոնց միջոցով կգործի Սուրբ Հոգու զորությունը, եւ այդտեղ են հրաշքները, եւ այդտեղ են հայտնությունները, եւ այդտեղ է հոգեկան խաղաղությունը եւ Աստծո ուրախությունը։ Ուրեմն ձեզ օրհնում եմ, որ դուք քայլեք Աստծո Սուրբ Հոգու առաջնորդությամբ եւ բոլորիդ կյանքերի մեջ նա լինի առաջի տեղում ոչ թե օրենքը, որ սատանան Հիսուսին մղել է միան եւ դրել է օրենքը ձեր սրտերի մեջ, այլ հակառակը, թող ձեր սրտի կենտրոնում եւ ամբողջ սրտի մեջ միայն լինի Հիսուս Քրիստոսի զոհաբերությունը եւ Սուրբ Հոգու ներկայությունը։ Այսքանը հաջողություն ձեզ։